Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լույս տեսեր Արևմտյան Հայաստանի իրավունքներու հետ կապված երկու հուշագիր ֆրանսերեն լեզվով։ Փողոք Տիգրանագերդի մեջ օրեցօր աջող կանանց սպանություններ ունեմ։ Արցախի պաշտպանության բանակի զինծառայողներն ու բահեստազորայինները 44 նոր բնակարան ստացել են Մարդունիի մեջ։ Արաբական կարունեն հետո թրքական ցմեր։ Հրթիրային հարված Իրաքի ռազմագայանին։ Հայ սագրավորները 124,000 քառակուսի մետր տարածք ականազերծեր են Սուրյո մեջ։ Հայաստանը միջազգային լուսանկարչական մրցույթի հարաճադարներն է։ Ֆրանսերեն լեզվով հրապարակվել են Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանի երկու աշխատությունները, ինչու Սևրի Թաշնակրի 100-ամյակը, Արևմտյան Հայաստանի գազմության և ճանաչման պայմանները, որոնք ընթերցողին հասանելի են սույն հղումներով, նյութերը որոշ ժամանակ անց հասանելի կթարնան նաև այլ լեզուներով։ Վերջին շաբթվա ընթացքին Տիգրանագերդի մեջ 3 կնոջ կասկածելի ինքնասպանության և 1-ի սպանության հետ կապված ամիդիգանանց հանդեպ բռնության թեմ պայքարի միությունը Ենիշեհիր Քավարի Քրասենյակի մեջ հանդես եկել է հայտարարությամբ. «Հնչեր են, թուք երբեք մինակ պիտի չկալեք, մենք չենք վախնար, չենք լրեր, չենք հնազանդ երկարքախոսները»։ Պայքարի միության անունով հայտարարությամբ հանդես եկավ նաև Ադալետ Կայան, Ռոզա կանանց ընկերակցության նախակահը, անսավ, որ կանանց նկատմամբ բռնությունը երթալով գավել նա, ընդգծելով, որ կանայքը ստիպված կլան ինքնասպանություն գործելու դղամարդկանց ջնշման և բռնության հետևանքով։ Կայանը ասավ, «Մենք կհամարենք, որ կանանց ինքնասպանությունները կասկածելի են»։ Քանի որ կանայքը ստիպված կլան ինքնասպանություն գործելու դղամարդկանց ջնշումներուն և բռնություններուն պատճառով, «Մենք վկաներ ու պաշտոնական ցուցմունքներ ենք իդենք, որ իսպանությունը կգործկեն ինքնասպանություն կողի դակ, մենք չենք ցկելու այս կասկածելի ինքնասպանություններում փեշը և պիտի շարունակենք մեր պայքարը մինչև որ փաստերը ի հայտ կան»։ Կայան ավեցուց նաև, որ թեր չեն ձերբակալված Տիգրանագերդի մեջ սեպտեմբերի 26-ին իր դան մեջ Դենիս Քեթիրին սպանողները, զայն սպաններ էին մանուկ երեխան քրգին մեջ, անգբահանչ այս սպանության եդին կանգնածներու բացահայտումը։ Շատ կանանց սպանություններու նման այս մեկը ևս չէ բացահայտված։ 2019-ին Տիգրանագերդի մեջ տղամարդիկ սպաններ են 13 կանանց, եղեր են 3 կասկածելի ինքնասպանություններ, կանանց սպանություններուն թիվը ցույց կու դա, որ այս ցուցանիշը դարեց տարի կաճի, իսկ կանանց մարդասպանները անոնց սիրելիներն են, հայրերը, եղբայրները կամ նախկին ամուսինները։ Կանանց սպանություններուն վերապերյալ եղած հայտարարությունը ավարտվեցավ գարկախոսներով և փողոքի հանգերքներով։ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի շարք զինծառայողներ ու բահեստազորայիններ ապահովել են 44 նոր բնակարաններով։ Շարք մնախկին զինծառայողներ ու բնակարանային պայմանները բարելավելու նպատակովալ հանձնվել են տրամական փոխհատուցումներ։ Այսօր մասին Արմեն Պրեսին տեղեկացուցին Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայութենեն։ Մարդունի քաղաքին մեջ դեկտեմբերի 29-ին գազմագերված նորամուտի հանդիսավոր արարողության կմասնակցեին նաև Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, պետական նախարար Գրիգորի Մարդիրոսյանը, անվտանգության խորհրդի քարտուղարար Շավիրը Ղարամյանը, պաշտպանության նախարարության պաշտպանության բանակի հրամանատար զորավար լեյտենանտ Գարեն Աբրահամյանը, բաստունադար այլանցեր։ Ռուս-տուրական օդային հարվածները եղանակային պայմաններում պատճառով որոշակիորեն հետաձգվել են, որ մե օգտվել են ահապեկչական խմբավորումները և անցել են հակահարձակման սուրյական բանակին թեմ, սակայն ստացել են հուժ գուպատասխան դոշկա ռազմավարական հրթիրային համակարգերեն։ Շաբաթ օրը Հայաթը Տահրիրը Շամի ահապեկիչներն սկսել են իրենց հզոր հակահարվածը Իդլիբ նահանգի հարավարևելքին գտնվող սուրյական ուժերուն թեմ։ Իրենց հերթին սուրյական ուժերը դոշկահարթիներուն օգնությամբ կշարունակեն հարաճընթանալ թեպի Ջարջանազ։ Հագարական օր, որ սուրյական զորքերու հարաճախաղացումով քանի մօր անց հավանաբար կփակվի երկրորդ թրքական անցագետը, Թուրքիո պաշտպանության նախարարը շաբաթ օր հայտարարել է, որ Թուրքիան երբեք պիտի չհերանա այն 12 անցագետերեն, զորոնք սպաղեցնեի Լիբիի մեջ։ Թուրքիան հակված է նոր մեծ պատերազմը սկսելու Լիբիո մեջ, անը սկսեր է հոնուղարգել Իդլիբի ահապեկիչները։ Թիդորդները չեն բացառել սուրյական բանակի և թրքական բանակի արջագատման հնարավորությունը, իսկ երկրի հյուսիսարևելքին Ամերիկա Միացյալ Նահանգներ սուրյապախումները կբազմապատկվին։ Օրերս Ալմաստար Նյուզը հաղորդել է Ամերիկայի և Ռուսաստանի զինված ուժերու միջև առաջին փախման մասին հասակե նահանգի արվարձաններու տարածքին։ Դեկտեմբերի 25-ին Թալ Թամր քաղաքին մեջ առաջին փախումը սկսեցավ այն փանեն ետք, երբ ամերիկյան ռազմական զորախումբը փորձեր էր տեղեկություններ հավաքել շրջանի բնակիչներեն, ինչին արձագանքեցին ռուսական ուժերը, գնշե զեգույցը։ Սուրյական հակամարտության սելենի վեր, սա առաջին անգամն է, որ ամերիկյան և ռուսական ուժերը իրար ու թեմ ռազմական գործողություններ ծավալեր են։ Արնվազն 4 հրթիր բայթերը Բաղդադեն հյուսիս գտնվող ռազմագայանին մոտ, ուր տեղակայված են Ամերիկա Միացյալ Նահանգներու զինյալ ուժերու զինծառայողները, այսօր մասին տեղեկացուցել է Ալ Արաբիա հերուստը Ալիքը, հղում կատարելով Իրաքի անվտանգության ուժերուն կփոխանցե 10-ը։
Գադյուշա դիբի 4 հրթիռ բայթերը երեկոյան Էլթաջ մեծերազմագայանին մոտ, որ գտնվի Իրաքի մայրաքաղաքին մոտ, եւ որ ամերիկյան զորքեր են, ճշտերը հերուստը ալիքը գնշվի, որ բայթուներու հետևանքով ոչ ոք դուժած է։ Սուրյո մեջ Հայաստանի մարդասիրական առաքելություն իրականացնող խումբի սագրավորները փետրվարի 8-ին մինչև դեկտեմբերի 28-ը 124,000 քառակուսի մետր տարածք ականազերծեր են, իսկ խումբի բժիշկներն իրենց աջակցությունը ցուցաբերել են ավելի քան 8,500 հիվանդի, անկախ անոնց դարիքեն, սերեն, ասկութենեն, ութավանանքեն։ Այսօր մասին Արմեն Պրեսին տեղեկացուցին ականազերծման և փորձագիտական մարդասիրական կենտրոնն։ Սուրյական իշխանությունները բարբերաբար կնշեն, որ երախտաբար դեն հայ մասնակիցներուն բազմաթիվ ցանկեր փրկել նուն համար գսվի հաղորդակրության մեջ։ Վիկինգը սիր է հուշարձաններ 2019 ամենամյա լուսանկարչական մրցույթին Հայաստանը այս տարի գրավեր է 3-րդ հորիզոնականը։ Հայաստանեն ու Արցախեն փերնվեր են առնվազն 21,000 լուսանկար, իսկ մեր լավագույն դասը լուսանկարներեն առաջին ճանցվել է Վահագն Գրիգորյանի լուսանկարը, մրցույթին ի դեպ Հայաստանը կմասնակցի 2013 թվականին ի վեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մարդական Սասուն ասկախրական երգի բարի համույթ։ Ես ալվական փողջական դարպերակը ներկայացված արյումըդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաստունական գայք է չեն։ Մնացեք խաղաղությամբ։